Ողջույն, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն է այսօր մեզ համար համաձայնելը պատրաստել Խաչանուշ Հակոբյանը։ Ուշադիր հետևեք հաղորդման ընթացքին, թեժ է լինելու։ Բարձր ստիկին Հակոբյան, հայկական երկրորդ հեռուստալիքն է, քաղցած սպասում են հաղորդումը, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել, ինչ շատ ծաղիկներ ունեք տանը։ Ես սիրում եմ ծաղիկներ։ Եվ ով է ձեզ նվիրում։ Եվ երեխաներս, փեսաներս երբեմն, աշխատակիցներս, մարդիկ, ովքեր ինձ հարգում են, հուսով եմ, համեցեք, խնդրեմ։ Մենք անցնենք այն կողմ, եթե կարելի է, հա։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Լավ։ Հասցրել եք նախաճաշել։ Անպայման։ Եվ ինչ է ներկայացնում ձեր նախաճաշը եւ ով է պատրաստում ձեզ համար։ Ես ինքս, ես շատ սիրում եմ խոհանոց, դրա համար ուրախ եմ, որ դուք եմ տուն եք եկել։ Պատրաստում եմ ես եւ մեծ սիրով, իհարկե, դրա համար կարծում եմ համեղ է ստացվում։ Այսօր ես նախաճաշին սուրճ եւ խմորեղ են մի փոքր կերա, որտեղ չեմ հասցրել, գիտեի, որ դուք շատ քաղցած եք ու դրա համար անհանգիստ եի։ Շատ լավ, դուք զբաղվում եք մեր քաղաքացիների առողջությամբ։ Ինչպիսի նախաճաշ պետք է լինի, առողջ նախաճաշը, խնդրեմ։ Այո, ես կարծում եմ, որ բոլոր բժիշկները իմ հետ կհամաձայնեն, որ նախաճաշը պետք է բաղկացած լինի առողջ սնունդից, իսկ առողջ սնունդը իրենց ենթադրում է կաթնաշորը, թթվասերը, շիլաները, որ պատրաստում ենք հնդկաձավարից կամ փաթիլներից, նայած ով ինչ է նախընտրում, ես նախընտրում եմ նաև ձու, երբեմն։ Կարծում եմ, որ մենք հայերս բոլորս սիրում ենք լավ ուտել, համեղ ուտել։ Առավոտյան հայերը մեծամասն չեն ուտում։ Օրենքով պետք է լավ ուտես առավոտյան, բայց պետք է լավ ուտել։ Եթե չենք ուզում շատ գիրանալ, ապա պետք է առավոտյան շատ լավ ուտել։ Չնայած ես այդպես չեմ։ Եվ ասում եմ, պետք է առավոտյան արթնացակ եւ ջուր խմեք։ Երկու բաժակ ջուր, դա ճիշտ է։ Իսկապես ինչ է նշանակում, ինչի է դա ճիշտ։ Ջուրը գնում է եւ սնում մեր օրգանիզմի բոլոր բջիջները։ Բջիջները արթնանում են այդ ջրից, ոգևորվում են, ուրախանում են, որ իրենց տերը արթնացել է եւս մեկ արևոտ եւ գեղեցիկ կանան այն օր։ Եվ ընդհանրապես, այո, բոլոր գիտնականները, բժիշկները գտնում են, որ ջուր խմելը շատ ճիշտ է եւ մարդիկ պետք է դրան սովորեն։ Մի քիչ դժվար էր սկզբում, երբ ես նոր սկսեցի այդ ջուրը խմել, ես էլ դժվարություններ եւ տհաճություններ եմ ունենում, բայց հետո սովորեցի։ Եվ հիմա գտնում եմ, որ դա օգնում է նաեւ մի շարք խնդիրներ չունենալուն, ինչպես օրինակ գլխացավը կարող է։ Ես շատ հաճախ ունենում եմ այդ գլխացավերը, երբ սկսեցի ջուրը խմել ժամանակին եւ շատ, հասկացա, որ դա օգնում է ինձ։ Դա իմ փորձից եմ ասում։ Իհարկե օգնում է երիտասարդ մնալուն եւս։ Ահա, իսկ ինչ կասեք սուրճի մասին։ Սուրճը չափավոր, իհարկե պետք է օգտագործել, առավոտյան քաղցած փորին ցանկալի չէ սուրճ խմել, որովհետեւ ավել լավ է թեյ, ավել լավ է դիմ նշած շիլաները որևէ մեկը։ Բայց ցավոք սրտի բոլորս չէ, որ հետևում ենք այդ կանոնին, որտեղ աշխատում ենք, որովհետև շտապում ենք, երբեմն չենք հասցնում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ ճիշտը նա է, որ մենք հասցնենք այս բոլորը անել, բայց մենք հայ ենք, ինչպես ես ասացի, անմիջապես սկսում ենք սուրճ խմելուց։ Տիկին Հակոբյան, ինձ հետաքրքիր է, երբ որ դուք փոքր էիք, ձեր մայրիկներ, տատիկներ ձեզ համար նախաճաշ պատրաստում եւ ինչպիսին էր այդ նախաճաշ։ Քյավառական։ Այսինքն՝ մի բաժակ օղի։ Մայրիկս էր նախաճաշը պատրաստում, շատ կարոտում եմ մայրիկիս, ցավոք սրտին, ա չկա մեր հետ, չէ, բայց մենք միշտ մեր ընտանիքում այդ քյավառի ավանդույթներով ենք ծնվել։ Հետո երբ ամուսնացա, ես մի փոքր եվրոպականացրեցի մեր ճաշատեսակները, բայց ամուսինը պահանջեց։ Չէ, ես ինքս սկսեցի փնտրտուքի մեջ լինել, որտեղ ես շատ երկար եմ ապրում Երևանում, բայց միևնույնն է, ես քյավառցի եմ, դա կարճ։ Օրինակ իմ տատիկը մի հատ սխալ բաներ անում, ես այսօր եմ հասկանում, հացի խմորի մեջ, այսպես խմորը, պանիրը այսպես մեջ հատատում էր, ես խմորով պանիր էի ուտում։ Տատիկի տված ջիգարով ուտելիք։ Բայց վնաս էր, չէ՞ դա։ Հացի խմորը, թարմ տակ հացի խմորը։ Այն ժամանակ մենք էտ ունեինք։ Հիմա է, որ մեր ընտրությունը բազմազան է դարձել եւ մենք կարող ենք շատ տարբեր տեսակի ուտելիքներ ընտրել ըստ ցանկության եւ ըստ ճաշակի որոշել, երբ որ մենք էինք փոքր, մենք ընտրություն էլ չունեինք։ Ինչ կարենել ուտում էինք։ Դուք համարում եք ձեզ շատ լավ խոհարար։
Որտեղից են այդ ունակությունները։ Դե օրինակ իմ ընտանիքը, իմ շրջապատը։ Երեկոյան Նազենի Հովանիսյանի հետ էի խոսում եւ ասացի, որ առավոտյան ձեզ մոտ են գալու, նա ձեր, այսպես ասենք, դեֆերանտներ էր երկում ձեր մասին, թե ինչպիսին եք դուք խոհանոցում։ Ես էլ Նազենին եմ շատ հարգում եւ սիրում, խելացի ու գիտակ մարդ, եւ այո, եթե ինքը ինձ գովել է, գիտեք, դա մեծ գնահատական է։ Ես սովորել եմ մայրիկից շատ-շատ բաներ, սկեսուրս ինձ սովորեցրել շատ բաներ։ Երբ ուսանող էի եւ ապրում էի հայրական տանը մեր, ես այդքան շատ խոհանոցի հետ չէի առնչվում, որտեղ երեխա էի այն ժամանակ, չէի էլ մտածում խոհանոց մտնելու մասին, բայց միշտ տեսնում էի մայրիկս ինչպես է պատրաստում։ Հետո երբ ամուսնացա, արդեն ստիպված ես այդ բոլոր անել, որտեղ երեխաներ ունես, պարտականություններ, եւ իհարկե ես կարծում եմ սիրով պետք է պատրաստես։ Թվում է, թե այսօր գործարար կանայք ժամանակ չունեն խոհանոցում լինելու։ Դուք բոլորս գիտենք, որ գործարար եք, եւ արդյոք երբ եք ժամանակ գտնում։ Միշտ։ Ես կարող եմ եւ պատրաստ եմ ինչեւ ուշ ժամի հանգստանալ խոհանոցում, բառը հենց այնպես չեմ ասում, քանի որ աշխատանքս ծանր է, իսկապես դժվար աշխատանք է, որովհետև գործ ունես մարդկանց հետ, ովքեր ունեն առողջական խնդիրներ, մարդկանց հետ, ովքեր դժգոհում են, ովքեր անհանգիստ են, չեն հասկանում ինչու պետք է այս հիվանդությունը հենց իրենց առնչվեր։ Եվ հետո, երբ այդ հոգնած ու դժվար առօրյայից գալիս եմ տուն, առաջին իմ շատ-շատ սիրելի մխիթարանքը ունեմ, դա Թորնիքս է, ում շատ սիրում եմ եւ իրեն հետ ծրվում ու հանգստանում եմ, բայց խոհանոցում ես գտնում եմ իմ իսկական հանգստությունը, որովհետեւ այդ պատրաստելու ընթացքում քո ամբողջ սերը, նվիրվածությունը ընտանիքիդ դրսևորում ես կերակրան, այո, եւ կարծում եմ, որ ցանկացած կինել համով է պատրաստում իր ընտանիքի համար, որովհետեւ դա սիրով է անում։ Ես այդ կարծիքին չեմ, որովհետեւ շատերին ենք նկարահանե եւ կանայքան որ փորձի պակաս ունեն ու համեղ չեն պատրաստում եւ չգիտեն ինչի ինչի հետ համադրեն։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Ես գիտեմ, որ դուք չեք ուտում միս։ Այո, դա լավ է թե վատ։ Դա արդեն ճաշակի հարց է։ Պրոֆեսիոնալի հարցն եմ, չէ, ճաշակի հարցը մի կողմ, օրինակ միսը սպիտակուց է, որ ուռուցքների քաղցկեղների, այո, բայց առանց մսի էլ շատ դժվար է, որտեղ այդ ուռուցքների ու քաղցկեղների դեպքում ունենք մի անալիզի տեսակ, որը կոչվում է սպիտակուցի համար նշանակված անալիզ, ալբումինի մակարդակը արյան մեջ, որը չպետք է ընկնի։ Իսկ դա մսից էլ շատ կախված է, դրա համար ես նախընտրում եմ, ես էլ սիրում եմ միս, դուք շատ ճիշտ ընտրություն ունեք ձեր համար, ես էլ իմ։ Լավ, իսկ ինչով կարող եմ փոխարինել, հա, այդ միսի, այդ վիտամինների պակասը։ Իհարկե, ընդդեմ ոսպով, լոբիով եւ այլն։ Կարծում եմ դուք շատ լավ դա գիտեք արդեն։ Դե ես գիտեմ, բայց հերոստատիկ հերոստատիկներ, մեր հասարակությունը, այո, հիմա շատ զարգացած է, շատ կիրթ է, շատ բան իմաց է ավելի դա։ Բայց հիվանդությունները ավելի շատանում են։ Հիվանդություններն է շատանում են, որովհետեւ մենք պետք է առողջ սնունդ ուտենք, լավոջ շնչենք, բայց նաև դա գենետիկայի հետ կապված խնդիրներ են, որոնք մեզանից արդեն անկախ են։ Ես այսօր ձեզ համար պատրաստելու եմ սաղմոն դրած ջեռոցում, կարծում եմ շատ համեղ կստացվի, հույս ունեմ, որ ձեր նման խիստ քննադատը գոնե մի փոքր ինձ կգովի։ Իհարկե միս եմ պատրաստում մեր Դավիթի համար նաև, որը շատ համեղ է եւ կոչվում է Ֆիլադելֆիա, այն համադրվում է բանջարեղենի հետ, եւ իհարկե սունգ, կարծում եմ այդ սունկն էլ կդառնա մեր համար թեթև մի ուտեստ, որը նույնպես կուղեկցի այդ երկու ծանր ուտեստներին։ Հուսով եմ, որ ինչ-որ մի ձևով արդեն կարող ենք սկսել, որպեսզի ժամանակը խնայենք, չգիտեմ, եթե ձեզ համար կլինի։ Եթե ձուկ ունեք, կարող ենք սկսել, եթե ոչ, պետք է գնենք ձուկ։ Ձուկ ունեմ, ես ձուկը պատրաստել եմ եւ սպասել եմ, թե դուք երբ կգաք։ Ահա։ Գնումների համար ընդամենը մի քանի բան։ Դե մենք կարող ենք այսպես անել, եթե ձուկը պատրաստված է եւ գնված է, միգուցե տեղադրենք ջեռոցը եւ ապա գնանք։ Շատ լավ կլինի, այնպես ձեր ժամանակը եւ ռեմը կխնայեին։ Ինչպես է ձեր բաղադրատոմսը։ Ես սաղմոնը վերցնում եմ։ Որտեղ է սա։ Բերեմ, եթե կարելի է բերեմ։ Ահա, շատ լավ։
Արդեն համեմված է։ Այո, ես հասցրել եմ այն համեմել։ Դե պատմեք ինչպես։ Ես սաղմոնը վերցրել եմ խանութից, որտեղ գտնում եմ, որ իրենք միշտ նախընտրում են թարմ սաղմոն, և բերում են Եվրոպայից, կարծեմ Բելգիայից, և ամեն անգամ երբ բերում են, ես վերցնում եմ, որտեղ երեխաներս նույնպես սիրում են ձկնեղեն։ Ես համեմում եմ այն սև պղպեղով եք համեմել։ Սև պղպեղով, եթե ճիշտ նկատեցի, մի փոքր կիտրոնով, և իհարկե կարմիր պղպեղ և աղով։ Շատ հասարակ մի բաղադրատոմս է, որը սակայն շատ համեղ է ստացվում։ Ես փայլաթիթեղով այն փաթաթում եմ, փայլաթիթեղի մեջ դնում եմ իհարկե կարակ մի փոքր և անպայման կիտրոնի փոքրիկ կտոր։ Այսինքն ամեն կտորը այսպես փաթաթելու է, հա, առանձին։ Այո, ամեն կտորը փաթաթում եմ առանձին-առանձին և տեղադրում եմ ջեռոցում։ 40 րոպե հետո ստանում եմ իսկապես շատ համեղ մի ուտեստ, որը քիմքին շատ հաճելի է։ Եվ շատ արագ է սա պատրաստվում։ Պարզ է, ընդամենը մեկը փաթաթեք, տեսնենք ինչպես եք փաթաթում, հա։ Եթե ձեզ հարմար է, ես շատ արագ դականեմ։ Եվ այսպես, մեզ հարկավոր է կարակ։ Մեզ հարկավոր է անպայման կարակ, մենք վերցնում ենք սաղմոնը, որը արդեն մշակված է իմ ասած ձևով։ Իսկ դուք հետաքրքիր կարմիր ձուկ եք ավելի շատ սիրում, թե սպիտակ։ Ես նախընտրում եմ մսեղեն ավելի շատ, ձկան հետ այդքան լավ չեմ, բայց եթե ուտում եմ, իմ համար միևնույնն է։ Լեգենդներ կան, ասում են, որ Գավառում շատ են տղա ունենում, որովհետև այնտեղ ձուկ շատ են օգտագործում։ Ճշմարտություն կա։ Ուղղակի տղաներին են շատ սիրում, ոչ թե շատ են ուտում, միայն ոչ միայն շատ են ուտում, նաև շատ են սիրում տղաներին, իրենք տղայասեր են։ Եթե ընտանիք կա, որտեղ տղա չկա, ուրեմն այդ ընտանիքը այնքան էլ կատարյալ չէ, և իրենք անպայման ուզում են ունենալ։ Ընդամենը այսպես փաթեթավորում ենք, տեղադրում ենք մեր ջեռոցի ամանի մեջ, թավայի մեջ ու տեղադրում ջեռոցում, այսքան։ Վերջ։ Այո։ Ես առաջարկում եմ վերջացնել այս պատմությունը, տեղադրել ջեռոցը և միասին գնանք նոր զով, գնումները կատարենք, վերադառնանք և շարունակենք, լավ։ Շատ լավ։ Բայց այսպես բան պետք չի ավելացնել, հենց չորուց համակ ֆոլգան, թե ինչ-որ բան է պետք։ Սա մեջը ոչ մի բան պետք չի։ Իրան սենց ֆոլգի մեջ դնում ես, կարակները շարում ես վրեն, այսինց։ Լավ, պարզ է։ Ինքը շատ համովալն ու։ Բայց լուրջ է, լեգենդը լսել եք, չէ՞, որ ասում են շատ ձուկեր, որ տղա ունենան։ Լսի, ես դες բաները չեմ հավատում, Սուրեն ջան, էդի մեր օրգանիզմում եղած X-ներն ու Y-ները գալիս են իրար հանդիպում են, չէ՞։ Կին Հակոբյան, ժամանակակից հայ կինը մեքենա է վարում և մենք նկատել ենք, որ Երևանում, ընդհանրապես Հանրապետությունում շատ են կանայք, որոնք որ ղեկին են։ Դուք։ Ես չեմ սիրում մեքենա վարել, երևի վախենում եմ երթևեկության առատությունից, երևի այնքան էլ ժամանակակից չեմ։ Չէ, ժամանակակից եք, բայց մեքենա չունեմ, Սուրեն ջան։ Պատճառները փաստորեն լավ պատճառներ են, և այնուամենայնիվ ինչ որ մի բան էլ կնոջ համար տղամարդը պետք է անի, այն է դուր բացի, շատ շնորհակալ եմ, շատ, որպեսզի նրանք նստեն։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Բոլոր կանոնները գիտեք, ինչպես է պետք ճիշտ նստել մեքենա։ Սովորել եմ մի քիչ։ Գնացինք, հարմարավետ է։ Այո, շատ։ Տիկին Հակոբյան, ինձ հետաքրքրի, դուք կարծում եմ վստահ եմ, որ սիրում եք Երևանը։ Անպայման։ Պատճառաբանություն ունի։ Ես չեմ կարծում, կա որևէ հայ, ով չի սիրում Երևանը, որովհետև մեր քաղաքը շատ ջերմ է, տաքուկ է, հարազատ է։ Շատերը մազերում երևանցիներին չեն սիրում, Երևանը սիրում է։ Ես չեմ կասկածում, որ մարզերում էլ երևանցիներին էլ են սիրում, ես շատ ուզում եմ, որ մեր ժողովուրդը միմյան շատ սիրի, որովհետև միասնականության մեջ է մեր հաղթանակի գաղտնիքը, մենք պետք է իրար սիրենք, իրար հանդուրժենք, իրար ներենք, չունենանք չարություն իրար հանդեպ, ես այդպես եմ կարծում, այդպես եմ դաստիարակվել և մտածում եմ, որ իսկապես հաղթանակը մեր կլինի մեր միասնականության մեջ։ Վերջերս Երևանում այգիներ են բացվում, որի համար շատ ուրախ եմ։ Հասցրել եք, հա, եղել եք արդեն։ Չեմ հասցրել, բայց չեմ կասկածում, որ այգին շատ գեղեցիկ է և շատ
մեր քաղաքին սազական։ Ես ուրախ եմ, որ կա այդ այգին եւ շնորհակալ եմ մեր Վարդանյան եղբայրներին, ովքեր իրենց ամբողջ ճաշակը, ջանքը, եռանդը չեն խնայել նման գեղեցիկ այգի բացելու համար։ Շնորհակալ եմ, որպես սովորական հայկին եմ ասում այս շնորհակալությունը։ Տիկին Հակոբյան, երեկոյան Երևանում որտեղ կարող ենք ձեզ տեսնել? Երբ որ ունենում եմ ազատ ժամանակ, ես երեխաներիս հետ եմ հիմնականում իմ ժամանակ անցկացնում։ Միգուցե եւ գնում ենք ինչ-որ մի սրճարան, ռեստորան։ Այգիներում քիչ եմ լինում, ես ուղղակի չեմ հասցնում, Սուրեն ջան։ Շատ կուզենայի հասցնել, գնալ, ժամանակս ավելի հաճելի անցկացնել, բայց կան խնդիրներ, հոգսեր, բայց եթե լինում է, ես գնում եմ իհարկե, եւ մեր հյուսիսային պողոտան եմ սիրում, եւ Կասկադն եմ սիրում, եւ ուղղակի սիրում եմ Ծիծեռնակաբերդ գնալ, հենց այնպես։ Պարտադիր չէ, որ կան պայման ամսի 24-ը։ Պարզ է։ Տիկին Հակոբյան, հարթման այս հատվածում մենք այս հարցը հնչեցնում ենք բոլորի համար. Ինչը կարելի է փոխել մեր հանրապետությունում, որպեսզի մեր քաղաքացիների կյանքը էլ ավելի հարմարավետ դառնա։ Հարցը իհարկե շատ գլոբալ մեծ հարց է եւ բազմաբովանդակ, տարբեր պատասխաններ կարելի ասել, բայց ես կուզենայի, որ մեր, եթե նայում ենք պրակտիկ տեսանկյունից, ես կուզենայի, որ մենք ավելի լուսավոր դառնայինք բարի բուն իմաստով իհարկե, որովհետեւ երբ գիշերը ու ժամի քաղաք ես դուրս գալիս, այդ լուսավորության պակասն եմ շատ զգում։ Ես եվրոպական երկրներում, Թիֆլիսում, մեր կողքի հանրապետությունում, այնքան լուսավոր փողոցներ, լուսավոր եկեղեցիներ, հուշարձաններ ես տեսնում, որ իսկապես քաղաքը գեղեցիկ է դարձնում։ Իսկ ընդհանուր առմամբ ես շատ կուզենամ իհարկե, որ մեր հայրենիքը հզոր դառնա ավելի, կյանքը հեշտանա, սոցիալական պայմանները հեշտանան, մեր կենսամակարդակը բարձրանա եւ ամենակարևոր բանը, այո, դա խաղաղությունն է, որին մասին երազում ենք բոլորս, որին տենչում ենք բոլորս։ Կուզենամ, որ այդ խաղաղությունը կայուն եւ հաստատուն դառնա։ Պարզ է, շատ հետաքրքիր պատասխանեցիք։ Ես նույնպես կարծում, այո, մեր քաղաքում հատկապես ծայրամասերում վայրեր կան, որտեղ որ լուսավորության լուրջ խնդիր ունենք։ Այո, ցավոք սրտի, դա այդպես է, բայց նաև զբոսաշրջիկների համար, որոնք գալիս են մեր ցուցանակներն են պակասում դրանց լուսավորությունները, ուղղակի այդ կենսուրախ վիճակն է պակասում մեր քաղաքին։ Քաղաքի փողոցով քայլում ես, մարդկանց նայում ես, իրենք կարող են շատ տխուր, շատ մի տեսակ մտահոգ, մտազբաղ դեմքով, եւ երբ փորձում ես ժպտալ ինչ որ մի ձևով մի բան, իրենք զարմացած քեզ են նայում, թե ինչի՞ս դու ժպտում, ինչի վրա ես ուրախանում։ Ես կուզենամ, որ այնքան բարձրանա մեր կյանքի կենսամակարդակը, որ մարդիկ իսկապես իրենց հոգսը քչանա եւ ուրախ լինեն։ Կուզենամ շատ, ցանկանում եմ այդ իմ ժողովրդի։ Մենք միանում ենք ձեր ցանկությունները։ Շնորհակալ եմ։ Հիմա կհասնենք նոր զովք եւ կկատարենք գնումներ։ Սիրով։ Տիկին Հակոբյան, սկսենք։ Այո։ Ինձ հետաքրքիր է, սովորաբար ձեր տան գնումներ ով է անում։ Սովորաբար ես եմ սիրում խանութ գնալ։ Ես կանեք, հաճախ սիրում են հագուստի խանութներ հաճախել, օծանելիքի, կոշիկի։ Անխուսափելի են դրանք, պարտադիր են, իհարկե գնում եմ եւ այդ խանութները, եւ իհարկե մեր սուպերմարկետները, եւ որովհետեւ մոտիկ է ինձ շատ զովքը, ընդհանրապես մի քանի քայլ, այո, շատ հաճախ։ Դե խնդրեմ, ինչս ենք սկսում։ Ես երևի մի զամբյուղ վերցնեմ ու սկսեմ։ Զամբյուղ, սայլակ։ Սայլակ։ Դե սկսեցինք։ Սայլակ։ Ցուցակ ունեք, թե հիշում եք։ Ցուցակ ունեմ, բայց համել հիշում եմ, որովհետև լավ հիշողություն ունեմ։ Խնդրեմ, ինչ եմ ես հարկավոր։ Ես պետք է վերցնեմ պանիրի մի քանի տեսակ։ Տեսում եք, ձեզ մոտեցան։ Այո, բարև ձեզ։ Ես ուզում եմ մի քանի տեսակի պանիր, հյութեր եւ մի հատ գինի։ Պանիր։ Պիտի գնանք բանջարեղեն, ես հարկավոր։ Ուրեմն գնանք հաջորդ բաժին։ Գնացինք։ Շնորհակալություն։ Հիմա նայում եմ մայոնեզը որտեղ է ձեր երեխեք ջան։ Տիկին Հակոբյան, մենք մայոնեզ ունենք, ճիշտ է։ Մայոնեզի կարիք չկա։ Ես մոռացել եմ։ Տեսնեք, Սլաբադա մայոնեզ ենք վերել ձեզ համար։ Շատ ճիշտ եք դուք։ Շատ համեղ մայոնեզ, գիտեմ, որ հաճախ օգտագործում եմ եւ շատ գոհ եմ։
Գնանք դեպի պաների բաժին, հա։ Այո։ Ահա։ Ես պաներ եմ հարկավոր, խնդրեմ։ Ես պաներներ եմ ուզում մի քանի տեսակի, եթե հնարավոր է կտրտել։ Շատ շնորհակալ կլինեմ։ Չիկին Հակոբյան, իսկ միս չեն գնելու, տեսնու՞մ եք ինչ մեծ մսի բաժին կա եւ ինչ հետաքրքիր։ Ես շատ հաճախ միս եմ առնում եւ հենց երեկ առել եմ այստեղից այն միսը, որը այսօր պետքա Դավիթը ուտի։ Շատ լավ, խնդրեմ, ինչ պանիր եմ ես հարկավոր։ Միևնույնն է, սեղանի վրա դնելու համար, մեկ է մի հատ դեղին, սենց պանիր, որ ես պետքա քերեմ։ Գավառի պանիր ունեք։ Չէ։ Գավառի պանիրը ես ունեմ։ Տվեք։ Լավ, Տիկին Հակոբյան, այդքանը տվեք հետո։ Ձեր ընտրությունը կատարեք, մենք ձեզ սպասենք դրամարկի։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Ես հասկացա, որ նաև գինի պիտի գնեք։ Ճանապարհին է այստեղ։ Ես տեսնում եմ։ Ցանկանաք ես ընտրեմ գինի, թե դուք ընտրեք։ Եթե դուք ընտրեք, ավելի շնորհակալ կլինի։ Ուղղակի ինձ ասացեք, սպիտակ։ Շատ լավ մուրացի։ Ձկան է սպիտակ, բայց մսի հետ կարմիր է հարկավոր։ Ես սպիտակ եմ։ Այո։ Լավ, ես գնացի գինի ընտրելու եւ դրամարկի մոտ սպասում եմ։ Շատ լավ։ Գին Հակոբյան, շատ լավ գինի եմ ընտրել բանկանոց, ընդամենը 16900 դրամ է։ Սուրեն ջան, ես ճաշակի վրա ձեր կասկած չունեմ։ Շնորհակալություն։ Եթե որ փորձեք, հետո մեկնաբանություն կանեք։ Շատ լավ։ Եվ ամեն ինչ գտաք, ինչ հարկավոր է։ Բնականաբար, ինչպես միշտ։ Ասեք, Տիկին Հակոբյան, տղամարդիկ են կարծեմ վճարում։ Ոչ, դուք եմ հյուրերն եք եւ նման բան ես չեմ կարող թույլ տալ, չեն կռվում։ Բայց ես այսօր աշխատավարձ եմ ստացել եւ իմ աշխատավարձը վստահաբար ձեր աշխատավարձից բարձր է։ Ուս ուրախ եմ դրա համար։ 4539 դրամ կներեք գինիներ թանկարժեք այս ամենի մեջ, բայց ես պատրաստ եի վճարել։ Ես ուրախ եմ, որովհետեւ ես սիրում եմ իմ հյուրերին, լավ եւ համեղ ապրանքով։ Չեք կարծում, որքան գումար է հարկավոր միջինը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որպեսզի նա ժպտա փողոցում։ Ձեր կարծիքը։ Ես կուզենամ, որ շատ-շատ լինի այդ գումարը, բայց մինիմում գոնե մարդը ամսական, գոնե մի 5-600,000 պետք է ունենա, ամենաքիչը։ Ես կարծում եմ, որ գոնե մի քիչ ժպտա։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում նոր Հայաստանում մենք կմոտենանք այդ շեմին։ Ես կարծում եմ, որ այդ մոտ ապագայում շեմը ավելի բարձր պետք է լինի։ Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Ահա, եւ այսպես մենք վերադարձանք եւ ինչ ենք անում։ Եվ ես ուզում եմ շուտ հանել իմ ձուկը ջեռոցից, որովհետեւ արդեն պատրաստ է, վստահ եմ։ Ահա, իսկ անցավ մեր 40 րոպեն, մինչեւ մենք եկանք։ Բայց այսպես հիմա գայթակղում եք, կսառի մինչև սեղան նստեն։ Ոչինչ, ես հետո կտակացնեմ, որովհետև այս ջեռոցը մեզ հիմա շատ պետք է ուրիշ բաների համար։ Ինչի համար։ Մենք կտակացնենք, հիմա պետք է ժուլիան պատրաստենք եւ ուտեստ, որի միսը ես արդեն հանդգնություն եմ ունեցել պատրաստելու, ես ուղակի վերցրել եմ տավարի փապկամիսը։ Այո։ Պատրաստել եմ պաստուրմա, այսպես ասած։ Պաստուրմա եք դրել ժորտակով։ Սոխով եւ կտրատել եմ մատի հաստության։ Ընդամենը ձեթի մեջ տապակել եմ, ինքը շատ-շատ փափուկ է, որակյալիս է, դրա համար շատ արագ է պատրաստվում։ Արդեն ունեմ պատրաստած, հիմա պետք է կտրատեմ գազար։ Տարբեր գույնի բուլղարական մեր բիբարները եւ շատ փոքր սխտորի կճեպ, որը պետք է մասնակցես գործընթացին, ընդամենը որպեսզի մի փոքր բուրմունքը տարածվի ձեթի մեջ, բնականաբար։ Հիմա ես այս բոլորը պետք է կտրատեմ, տապակեմ ձեթի մեջ եւ խառնենք մսին։ Երբ որ գալիս է հերթը մսին խառնելու, մենք արդեն այդ ժամանակ անպայման օգտագործում ենք սոյայի սոուսը, որը մտել է մեր կենցաղ, կարծում եմ բոլոր տնտեսուհիները գիտեն, օգտագործում են այդ սոյայի սոուսը, որը շատ հետաքրքիր աղի փոխարինիչ է նաև։ Շատեր ասում են վնաս է, շատեր ասում են հակառակ օգտակար։ Ճիշտ ասած, ես երկար տարիներ է արդեն օգտագործում եմ, վնասի մասին չեմ լսել, Սուրեն ջան, եւ միշտ գոհ եմ եղել, որովհետեւ այդ համային զգացողությունները, որ ունենում է սոյայի սոուս օգտագործելը, իսկապես հաճելի է, բայց ավելի համեղ է դարձնում։ Այո, աղել չես օգտագործում, կարևորը դա է։ Միսը օրինակ ընդհանրապես աղով չեմ համեմել, հիմա շատ քիչ եմ արել, երբ որ բաստուրմայի էի դնում, այդ ժամանակ եմ արել եւ ընդամենը ուզեցել եմ
օգտագործել։ Հիմա ես իմ կտրտած գազարն եմ լցնում այստեղ։ Գին Հակոբյան, Հայաստանի բոլոր տարածաշրջանները ունեն իրենց համար հատուկ երկրատեսակներ։ Գավառը ունի եւ արդյոք ո՞րն է։ Իհարկե ունի, կարծում եմ բոլորը գիտեն, չնայած հաճախ եմ լսում։ Ինչու այն Գավառում հա ապրողները համարվում շատ խմող։ Գավառում մի քիչ ցուրտ է, խմում են եւ չեն զգում, որ իրենք խմել են։ Որովհետև նպաստում է եղանակը, նպաստում է իմ հայրենիքի շատ հյուրասեր լինելը, և բնականաբար խմում են ու չեն էլ զգում, որ խմել են։ Հետո միգուցե քշեն կան հասնեն Երևան, զգան, որ շատ շատ խմել են, իսկ Քյավառում դա չի զգացվում։ Հասկանալի։ Իսկ ինչ վերաբերվում է ուտեստներին, բոլորս գիտեն Քյավառը անպայմանորեն մեր քյուֆտան է, չնայած այդ միացնեցիները անպայման ուզում են, որ մենք նշենք նաև իրենց քյուֆտան։ Շատ ողջունելի է իհարկե, որովհետև այդ միացնի քյուֆտան էլ իր առանձնահատկություններ ունի, բայց մենք շատ սիրում ենք այդ քյուֆտայի ջրի վրա սուպ պատրաստել, թանձր մի տեսակ շիլայա նման սուպ է դա, աճառից փլավը անպայման արիշտայի հետ խառնած։ Ունենք իհարկե մեր շատ շատ հայտնի ձուկը, այդ բոլորը գիտեք։ Միշտ վերջերս առիթ ունեցա, հենց Գավառում ինձ հյուրասիրեցին ձկան քյուֆտա։ Այո։ Հիշում եք, որ մութեր, ցուրտեր, այդ ժամանակ մենք բոլորս օգտագործում էինք այդ ձկան միսը տարբեր տեսակի համեմունքներով, պատրաստում էինք կոտլետներ, քյուֆտաներ, և մեր կենցաղ մտել էր նաև դա։ Հիմա ես սկսել եմ արդեն սնկի հետ մի ուրիշ կերակրատեսակի պատրաստումը, որը իրենից ներկայացնում է ժուլիեն։ Երևի բոլորը գիտեն, չի, երևի չէ, բոլորը գիտեն, մեր ժուլիենը արդեն մերն է դարձել, չնայած ֆրանսիական է, բայց բոլորս սեփականաշնորել ենք այն արդեն, և մեր ընտանիքներում շատ ենք օգտագործում, շատ համեղ է։ Եվ Սուրեն ջան, ես գիտեմ, որ դուք չեք ուտում մսեղեն, դրա համար ես նախընտրեցի, որպիսի ձուկը և ժուլենը դուք փորձեք իմ պատրաստմամբ։ Շնորհակալություն։ Հույս ունեմ, որ կհավանեք, հնարավոր է չհավանեք, չգիտեմ, բայց ես իմ ձևով եմ անում, ես կտրատում եմ սունկը, շատ քիչ, շատ թեթև, այն շոքե խաշում եմ, այսպես ասած։ Հետո իր վրա լցնում եմ թթվասերի մայոնեզի խառնուրդը, քերում եմ պանիրը և դնում ջարդեր։ Գնոշ ձեռքին դանակը վտանգավոր է։ Բոլորովին։ Ոչ մի ցանկություն չունեմ, ես ձեզ շատ հարգում եմ։ Շնորհակալություն։ Ես ընդհանրապես հարգում եմ, շնորհակալ եմ բոլոր լրագրողներին իրենց բարդ և դժվար աշխատանքի մեջ, որովհետև գիտեմ, որ իրենք շատ են չարչարվում, շատ են վազվզում։ Հայաստանի Հանրապետությունում հեղափոխությունից հետո այլևս լրագրողներին չհարգել հնարավոր չէ։ Ես մինչև դա եմ հարգել, կարծում եմ կփաստեն բոլոր այն լրագրողները, ովքեր իմ հետ առնչվել են, իսկ ես շատ-շատ եմ առնչվում լրագրողների հետ մեր աշխատանքի բերումով, որովհետև շատ շնորհակալ եմ ես բոլոր լրագրողներին, ովքեր ջանք ու եռան չեն խնայում, աշխատում են մեզ հետ։ Այո, թե ինչքան կարևոր է հետազոտվելը, փնթիություն արեցինք։ Տարեկան գոնե երկու անգամ չէ կանաց։ Տարեկան գոնե մեկ անգամ, այո, կրծքագեղձի հետազոտության համար, և ես ուղղակի առիթը օգտագործեմ ու ասեմ, որ շատ և շատ լրագրողներ, ովքեր կարողանում են ճիշտ լուսաբանել, ճիշտ մեկնաբանել, իրենց ճիշտ խոսքով մարդկանց համոզել, որ իրենք անպայման պետք է գնան և հետազոտվեն։ Հիմա ես պետք է խաշեմ այս իմ կտրատած սունկը, որպեսզի հետո տեղադրենք ջեռոցի մեջ, ձեր թույլ տվությամբ։ Գին Հակոբյան, ըստ ձեզ աշխարհի ամենահարուստ խոհանոցը ո՞ր խոհանոցն է համարվում։ Չգիտեմ, Սուրեն ջան, երևի, չգիտեմ, ես մեքսիկական խոհանոցին եմ ծանոթ, չինական։ Ահա, դուք շատ վստահաբար ճանապարհորդել եք, որ խոհանոցը ձեզ զարմացրեց և որ խոհանոցը սիրեցիք, որ երկրի։ Ես պետք է ձեզ զարմացնեմ ու ասեմ, որ ճանապարհորդել չեմ սիրում, երևի ինքնաթիռից եմ վախենում, ինչ չգիտեմ։ Ամենայն դեպս շատ չեմ ճանապարհորդում, բայց փորձել եմ իհարկե տարբեր խոհանոցներ, բայց ես նախընտրում եմ մեր հայկական խոհանոցը, չգիտեմ դուք ինչու այդպես չեք։ Մեր հայկական, ասում են, միանգամից իմ օրինակ աշխարհի բոլոր ընկերներ, ովքեր գալիս են Հայաստան, ասում են, լավագույնը դա խորովածն է ձեզ մոտ։ Ահա, որովհետև մեր խորովածը մի տեսակ ուրիշ ձևով է ավելի մատուցվում։ Միգուցե միսն է լավը։ Միգուցե միսն է լավը, չնայած եվրոպական այդ մշակված մսերը տեսել են, գիտենք բոլորս, թե ինչքան լավն են,
բայց մեր հայկական ամեն ինչը ես շատ եմ սիրում։ Դուք հիմա ինձ գովազդում եք հասարակության եւ հեռուստադիտողի համար նաեւ մեր մառանիկը, մեր արտադրանքը եւ այլն, ես այո նախընտրում եմ մեր տեղականը, հայկականը, մանավանդ սննդամթերքը, աշխարի ոչ մի երկրում էլ մեր ուտելիքի նման համով ուտելիք չեմ տեսել, ոչ միսը, ոչ է բանջարեղենը, ոչ է մրգերը։ Ինչև հաջորդ հարցին անցնելը, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Ինչ ենք անելու հիմա։ Հիմա մենք արդեն համարյա թե պատրաստված այս բանջարեղենը ունենք, որը ուղղակի պետք է մի փոքր փափկի, որպեսզի հաճելի լինի քիմքին։ Դրա համար մենք այն պետք է կափարիչով փակենք, հետո կհամեմենք սև բիբարով, պղպեղով, սև պղպեղով աղով, շատ քիչ աղով, որտեվ սոյան պետք է մասնակցի գործընթացին, եւ իհարկե շուտով սունկը պատրաստ կլինի եւ կտեղադրենք ջեռոցի մեջ։ Շատ լավ, դե ուրեմն այս պահին ընդմիջենք եւ կշարունակենք, երբ որ նոր գործողություններ ունենանք, լավ։ Ահա, ստացվում, հա։ Իհարկե։ Լարվում եք, թե նորմալ։ Ոչ, իմ համար շատ հեշտ է ձեր հետ աշխատելը։ 15 հատ ֆիլմում նկարված եմ, այնպես բան, ճիշտ ռակուրսներ եք բռնում։ Ես իզուր չեմ ասում, որ լրագրողներին շատ եմ սիրում, ես իսկապես շատ եմ սիրում լրագրողներին եւ իրենց հետ աշխատելու մեծ փորձ ունեմ, որտեղ իրենք կարող են ձեզ բարձրացնել մինչեւ երկինք եւ հակառակը։ Առայժմ մենք չունենք։ Սատանա են, էլի սատանա։ Չէ, չէ, ես չեմ գտնում, որ դա այդպես է։ Իրենք շատ դժվար աշխատանք են կատարում եւ ես շատ ուրախ եմ, որ կարողանում եմ ինչ որ ձեւով իրենց նաեւ օգտակար լինել, որովհետեւ բայց չասին կադրում, որ ջուրեր պետք ավելացնեմ։ Չէ, ես ուղղակի մի քիչ ավելացնում եմ, որ փափկի ինքը։ Եվ այսպես քերեցինք պանիրը։ Մենք քերեցինք պանիրը, հիմա հերթը հասել է թթվասերին։ Որը պետք է խառնենք մայոնեզի հետ, դիմիջայլոս ձեր բերած իհարկե։ Եվ լավ մայոնեզ ենք բերել։ Ես չեմ կասկածում ձեր մայոնեզի որակի մեջ։ Ես պետք է կներեք ներողություն խնդրեմ եւ վերցնեմ կթալը։ Հետո սունկը համեմում ենք մենք այս խառնուրդով, մայոնեզ թթվասերի։ Հետո իհարկե սև պղպեղը եւ մի փոքր աղ ենք անում, քանի որ բավականին մեծ քանակով պատրաստել ենք պանիր։ Ու արդեն ջեռոցի ժամանակն է, բայց մինչեւ այդ կուզենամ խառնել ես իմ բանջարեղենը, որը արդեն համարյա պատրաստ է։ Հակոբյան, ես հետաքրքիր եմ, ես այդքան էլ տեղեկացված չեմ, վստահ եմ դուք տեղեկացված եք, վերջերս մեր առողջապահության նախարարը հայտարարություն արեց, որ հիմա արդեն ուռուցքների հետ կապված, հա, այն ամեն ինչը անվճար է դառնալու։ Մի փոքր կբացեք չակերտները։ Դա իրականում շատ մեծ օգնություն կլինի մեր հասարակության համար, որովհետև ուռուցքային հիվանդությունները ցավոք սրտի չարիք են դառնում, բավականաչափ երիտասարդացել են, հաճախակիացել են, մանավանդ ես կնոջ տեսանկյունից, կնոջ համար պետք է ասեմ, կրծքագեղձի քաղցկեղը, ցավոք սրտի վահանաձև գեղձի քաղցկեղը, որը սկսել է ավելի հաճախ հանդիպել երեխաների մոտ, ցավոք սրտի երիտասարդների մոտ, դրա համար որևէ օգնություն, որը կարող է պետությունը դրսևորել եւ մարդկանց օգնել այս հարցում, ուղղակի միայն գովելի է։ Այնպես որ ես շատ ուրախ կլինեմ, եթե սկսվի այդ գործընթացը եւ մարդիկ կարողանան օգտվել այդ հնարավորությունից։ Շատ կուզենամ, որ չլինեն հիվանդ մարդիկ, իմ համար շատ ավելի ընդունելի կլիներ այս տարբերակը, եթե մարդիկ առողջ լինեին եւ ընդհանրապես կարիքը չունենային այդ վիրահատությունների, բայց ով կարող է։ Իսկ ձեր կենտրոնում այդ ծառայությունների մասով անվճար լինելու մասին խոսք չկա՞, դա ոչ, շատ ավելի բազմապրոֆիլ եւ մեծ հիվանդանոցներին է տրամադրված այդ հնարավորությունը, որոնք կկարողանան օգնել մարդկանց։ Գիտեք, բոլորովին պարտադիր չէ, որ ես ունենամ այդ հնարավորությունը, ես միայն ուրախ եմ եւ շատ-շատ ինձ լավ եմ զգում այդ մտքից, որ մարդիկ կարողանան օգտվել, պարտադիր չէ, որ հենց մենք անենք։
որ հիվանդանոցում էլ որ իրենք նախընտրեն, մենք ունենք տաղանդավոր բժիշկներ, տաղանդավոր հայերը ընդհանրապես խելացի ազգ են, իսկ բժիշկները մասնավորապես իրենց աշխատանքում այնքան հմուտ են, վիրաբույժները, որոնք աշխատում են տարբեր հիվանդանոցներում, անուն առանուն իհարկե չեմ կարող թվարկել, բայց ես շատ-շատ ուրախ եմ, որ մենք ունենք նման տաղանդավոր մարդիկ, ովքեր կարող են օգնել մեր հասարակությանը, մանավանդ եթե ունեն հնարավորություն այդ ամենը կազմակերպելու անվճար, չէ՞ որ դրանով մեր հասարակությունը կառողջանա, իսկ հասարակության առողջությունը մեր բոլորի նպատակն է կարծում եմ, որտեղ ձեր բերած մայոնեզը շատ համեղ է, ես մի քիչ շատ կանեմ, որովհետև պահանջում է այս կերակրատեսակը։ Ուհ։ Հակոբյան, կարող եմ պրովոկացիոն հարց տալ։ Ցանկալի չէ, բայց եթե շատ եք ուզում, ինչ կարող եմ անել։ Դե թույլ տամ ինձ հնչեցնել։ Եթե ստիպված լինեք 1-2 տարի մնակվել անմարդաբնակ կղզիում և իմանաք դրա մասին, որ մոտ ապագայում գնալու եք, ինչ 3 իր կվերցնեք ձեզ հետ։ Հեռախոս հնարավոր չէ, հեռախոս չեք կարող վերցնել, որտեղ այնտեղ որից է կապի միջոց չկա։ Մի քիչ կարաթ ենք տեղում, միջև Սուրենը ինձ իր պրովոկացիան հարցերով իսկապես անակնկալի կբերի։ Բերեցի թե ոչ։ 3 իր կա, որ կվերցնեք։ Որովհետև 3 իր չգիտեմ, այդ ինչ պետքա ես վերցնեմ, որ բավարարվեմ ես իմ։ Դե միգուցե ինչ որ գիրք, հեղինակի օրինակ, իրերից մեկը։ Այդ անմարդաբնակ կղզում իհարկե գիրքը կփարատի իմ տխրությունը, մենակությունը եւ այլն, բայց ես այդ 3 իրերից չեմ ուզենա, որ որևէ մեկը հայտնվի այդ իրավիճակում, որը դուք հիմա նկարագրեցիք։ Այո, ես մտածում եմ, եթե հակառակը դուք ինձ այդ հարցը տայք, ես ինչ կպատասխանեի։ Ես երևի մի հատ իսկապես գիրք կվերցնեի, որտեղ ձանդրույթից հակառակ դեպքում, բայց այնքան քիչ կապրեմ այդ դեպքում, որ գիրքն էլ ինձ չի օգնի սուրեն։ Անիմաստ էր այդ իմ գիրքը, ինչ եմ անում, եթե պտի սովից մերնեմ։ Դե վստաբար պետք է լուցքի վերցնել, թե կարող եք կրակ առաջ։ Լուցքի, փայտ խորոված անելու։ Եղավ ուրեմն արդեն, փայտ կլինի այդ անմարդաբնակը։ Այո, լուցքի հարկավոր է, այն լուցքի կտանեմ, ճիշտ հուշում։ Այդ գիրքը կվերցնեմ, որտև ես շատ եմ սիրում ընթերցել։ Իսկ որ գիրքը կլիներ դա։ Հիմա չեմ կարող ասել, որովհետև օրինակ հիմա իմ աղջիկը ամբողջ օրը կարդում է եւ ինձ պատմում, Ատլանտան բացում է թևերը գիրքը։ Ամբողջ օրը եւ ինձ ասում է՝ «Մամա, դու պետք է սա անպայման կարդաս»։ Իմ երեխաները, իմ միջայլոց, ես շատ շնորհակալ եմ իրենցից եւ Աստծոս, որ խելացի ու դաստիարակված լինելուց բացի նաեւ կարդում են, սիրում են կարդալ ընդքը։ Կարելի է մեծ դանակ վերցնել նաեւ, չէ՞։ Որում մորթ եմ ընդեղ։ Դա, եթե դուք տենց ճիշտ եք գտնում, ատե մեծ դանակ կվերցնեմ, ստացվեց, որ ես գնում եմ որսի։ Պարզ է, ինչ ունենք… Հիմա ես պետք է ձեր համար մի հատ սալատ պատրաստեմ, շատ լավ, բայց նաև կարելի է մեկնաբանել, հա, այս ամենը մեզ էր սպասում այստեղ եւ մենք ընթացքում օգտվում ենք, շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես շատ սիրում եմ հյուրեր ընդունել եւ իմ սեղանը միշտ պատրաստ է ու բաց է բոլորի համար եւ միշտ սրանք ունեմ տանը։ Աշխատում եմ անել այնպես, որ իմ Քյավառի փախլավան ու գաթան չպակասի եւ շնորհիվ եմ ընկերուհու, ով շատ համեղ է պատրաստում սա, ես միշտ ունեմ Մարինայի եւ միրգ բանջարեղեն, կարծում եմ բոլորս հիմա արդեն ունենք։ Գին Հակոբյան, ոչ միայն խոհանոցում, այլ առհասարակ ինչով կարող եք հպարտանալ, ինչի եք հասել մինչեւ այսօր։ Գիտեք, Սուրեն ջան, ես երբեմն շատ իմ աշխատանքի մեջ դժվարություններ եմ ունենում եւ երբ այդ դժվարությունները ունենում եմ, ես անմիջապես դիմում եմ իմ մեծ հիմնադիրներին, տարիքով մեծ նկատի ունեմ, որոնք ինձ օգնում են իրենց խորհուրդներով իմ դժվարություններից դուրս գալու համար, ինչ որ ուղի են նշում։ Այսինքն կարող եք պատանալ ձեր ընկերներով։ Դրանցից մեկը քույրս է, ով նաև իմ ընկերն է, ով անմիջապես ինձ ճիշտ խորհուրդ է տալիս, թե ես ինչպես կարող եմ… Հոսքը Հրանուշ Հակոբյանի մասին է։ Այո, այո, ինքը շատ-շատ խելացի, հեռատես, վանիմաց մարդ է։ Ինչով է զբաղվում նա այս պահին։ Դասախոսությամբ։ Որտեվ ես կարծում եմ, որ նրա գիտելիքները կարելի է շատ լավ օգտագործել։ Ինքը խելացի մարդ է, այո, և հիմա ինքը կրթում է սերունդներ, և միշտ է դա արել, և մեծ հաճույքով է դա արել։ Այդ հատկությունը եկել է մեր ծնողներից, որոնք մանկավարժներ էին,
Եվ ունենք նաև մեր ամերիկացի հիմնադիրը, Ռիտան Պալյան, ով երեկ ինձ զանգել էր իմիջայլոց և ասում էր, որ երբ որ դժվարություն, վհատվածություն, ինչ-որ բան ես ունենում, պետք է հիշես, որ դու մի աշխատանք ես կատարում, որը շատ կարևոր է, որը օգնում է մարդկանց, ես հպարտ եմ, որ կարողանում եմ, ինչ-որ չապով, չեմ կարող ասել շատ, չեմ կարող ասել ինչքան մեծ եւ այլն, բայց գոնե ինչ-որ չապով կարողանում եմ մարդկանց օգնել եւ դրանով հպարտ եմ։ Եվ ուրախ եմ, որ մեր ժողովրդին ինչ-որ մի ձևով մենք կարողանում ենք նպաստել իրենց առողջությանը, օգնել, որպես իրենք ավելի որակյալ կյանքով ապրեն, դա իմ հպարտություններից մեկն է։ Հակոբյան, եթե ճիշտ հասկացա, ընդամենը պետք է խառնել իրար եւ վերջ։ Հիմա տեսեք, այո, մենք պետք է այս բանջարեղենը խառնենք մսի հետ եւ պատրաստ է։ Եվ արդեն ինքը պատրաստ է, մնում է միայն ճիշտ եւ չափավոր սոյայի սոուսը անենք։ Հասկանալի է։ Ես կարծում եմ, որ խոհանոցում ամեն ինչ հասկանալի է եւ պարզ։ Դու կաղցանը պատրաստեք եւ արդեն կհանդիպենք սեղանի շուրջ։ Մեծ հաջողքով, այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Վատա, որ շուշուտ եմ անում։ Չէ, շատ լավ է։ Շատ լավ է։ Ձեզ հետ, բան, տղամարդիկ ովքեր որ ձեր տղամարդը եւ ձեր տղաները ովքեր ապրել են, վստահաբար շատ երջանիկ են եղել, որտեղ քաղցած երկար չեն մնացել։ Այո, ես սիրում եմ կերակրել բոլորին, կապչունի տղամարդկին, իմ հյուրերին։ Տղամարդն է անհամբեր, էլի։ Տղամարդն է, որ իսկապես իրենց ուղեղը աշխատում է միայն այն դեպքում, երբ որ իրենք եւ ագրեսիան նվազում, երբ որ արդեն քաշ։ Անմիջապես նվազում է այդ ագրեսիան ու իրենք դառնում են շատ հեշտ կառավարելի։ Պետք է բոլոր կանայք իմանան դրա մասին, որ տղամարդուն քաղցած բայլ չի կարող։ Չի կարող։ Տիկին Հակոբյան, մեզ միացավ ձեր դուստրը։ Այո։ Ինչո՞վ ես զբաղվում նա։ Շաքեն բժիշկ է, շատ լավ ձայն ունի, շատ։ Նաև բլոգեր է, հա, ոչ ոք։ Նաև բլոգեր է, ուզում էր երգչուհի դառնալ, ես իրեն թույլ չտվեցի, որտեվ քյավարցի եմ։ Սկզբից շատ էր նեղվում, բայց հիմա ամեն օր ինձ շնորհակալ է լինում, որտեվ շատ սիրում է իր մասնագիտությունը, աշխատում է որպես բժիշկ ճառագայթաբան, ժողովրդի լեզվով ասած, կատեի բժիշկ է։ Այո։ Նաև բլոգեր է, այո, եւ օգնում է շատ-շատ աղջիկների, կանանց, երիտասարդ, ովքեր ունենում են հարցեր, ովքեր իրեն շատ հաճախ դիմում են։ Ո՞նց գտնենք Շաքեին։ Շաքե դու ասա։ Instagram-ում մենակ։ Շաք, Տակի գծիկ, Shine, այդպես է։ Շատ լավ, ամեն շատ գեղեցիկ է, բայց Տիկին Հակոբյան, ես ձեզ պիտի թատրոն հրավիրեմ մայիսի 29-ին կամ 30-ին։ Խնդրում եմ գալ դրամատիկական թատրոն եւ դիտել Սև դարու շոկոլադ ներկայացումը, գլխավոր դերերում Արամոն է եւ Լուիզա Ղամբարյան, իսկ պիեսի հեղինակը Էմա Պետրոսյանն է, մենք ձեզ սպասում ենք։ Ես անպայման կգամ։ Գաք վերջում քննարկենք արդյոք ով է իրավացի գինը թե տղամարդը, ինչ եք կարծում, ով է իրավացի մեր կյանքում տղամարդը։ Եթե քյավարցի կնոջ տեսանկյունից ես նայում տղամարդը միշտ, բայց եթե ճիշտ ես նայում, այո, Շաքեի հասակակիցների տեսանկյունից բնականաբար։ Եվ այսպես մեկնաբանեք ձուկ, որը մենք պատրաստեցինք սաղմոն, որը որ տեղադրել էինք ջերոցում, միջև խանութից վերադարձանք արդեն պատրաստ է։ Սնկով Ժուլիեն։ Այո, խն, այսօր։ Ես տավարի փապկամսով, բանջարեղենով շատ-շատ համով Ֆիլադելֆիա է կոչվում այս ուտեստը, շատ համեղ ուտեստ։ Նաև մեզ համար աղցան պատրաստեցիք վերջում։ Շատ արագ եւ գվակամոլե սոուսը, որը ինձ սովորացրել է Շաքեն։ Ահա, ինչ է իրենից ներկայացնում։ Իրենից ներկայացնում է ավոկադո, մի փոքր լոլիկ։ Սրա մասին է, չէ՞ խոսքը։ Այո, դրա մասին է խոսքը։ Ես կուզենամ, որ փորձեք հենց հիմա ու ինձ ասեք համեղ է թե ոչ։ Լոլիկ եւ շատ-շատ փոքր սխտոր, շատ փոքր։ Իսկապես շատ համեղ է։ Շաքեր խորտ եմ տալիս։ Շնորհակալ եմ։ Փորձեք։ Դե, շնորհակալություն։ Բարով եկաք մեր տուն։ Ես էլ ցանկություն ունեմ, որպեսզի դու գինին փորձեք եւ գնահատեք արդյոք լավ գինն է, թե ոչ։ Ձեր ընտրած գինին, ես կասկածներ չունեմ։ Պատմամ։ Իդեպ հայկական արտադրանք է, բայց անունը չտանք, որպեսզի չգովազդենք։ Բայց շատ համեղ է։ Դե բարյախորժակ։ Շնորհակալություն։ Բարյախորժակ։ Մերսի, որ եկել եք։ Ուրախ եմ ձեզ մեր տանը տեսնելու։ Նմանապես։ Առանց կամերայի մի օր եկեք, որ ես քյուվ տակցեմ քյավառի։ Ես ուղղակի ցանկություն ունեմ եւս մի բան ավելացնել, հա, քանի որ ձեր բնակավարն է վերաբերում, թող երկրագնդի երեսին մարդիկ առողջ լինեն եւ այո, դուք զբաղվեք ուրիշ մի բանով։ Մե
մենք զբաղվենք մարդկանց ուղակի սկրինինգ անելով ու փաստելով, որ իրենք առողջ են։ Առողջություն բոլորին։ Առողջություն բոլորին, այս ժողովրդին։ Բայց իսկական շատ համեղեր ես լու։ Համեղեր չէ։ Մեր փորձի։ Բայց դա իմ ռեցեպտն է։ Չէ, մեր փորձի, բայց կարողա մամատ լավ չի սարքել։ Լավ չեմ կարողանում, այո։ Ինքն եմ կերել։ Սուրեն ջան, ես ուզում եմ, որ անպայման փորձեք այդ սաղմոնը։ Ուրեմն ինչ չուտենք, հետները ստանելու ենք։ Մեծ ուրախությամբ ես կդնեմ տուփերի մեջ, որտեղ ձեր համար եմ պատրաստել եւ ուզում եմ, որ անպայման փորձեք։ Շաքե ջան, դու հյուրասիրի։ Ես ինքս նայեմ։ Հասկանում եմ, որ դուք նենց ուժեղ կանանց ձեր դինաստիայեք, բայց ասենք ինձ դասիրակել են, որ տղամարդը պիտի հյուրասիրի, այնպես որ ես դնեմ։ Լավ, մենք սպասում ենք։ Հա, ձեզ դնեմ։ Ինձ չէ։ Մամայի սարկածը չեք փորձում։ Ես երեկոյան, եթե չտանեք լրիվը։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, չեմ չափազանցում, իսկապես շատ համեղ էր եւ շատ համեղ ձեռք ունեք։ Շատ շնորհակալ եմ։ Դա ամենալավ բանն է, որ կարող ենք ասել։ Մենք գնացինք, իսկ դուք ինչով եք զբաղվելու։ Ես մի քիչ կհավաքեմ, հետո թորնիկի սկսիրեմ մի քիչ, ու կհիշեմ, որ ձեր հետ այսօր իսկապես հաճելի օր անցկացրեցի։ Ձեզ օրվա լավ, շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալ եմ ձեզ եւս, հաջողություն ձեզ։ Դե ինչ, ավարտվեց եւս մեկ հաճելի օր, պրոֆեսիոնալ, բազմիմաց և շատ շատ սուր լեզու ունեցող լրագրողների հետ։ Կարծում եմ, որ մեր հաղորդումը ստացվեց և կարծում եմ, որ ինչ-որ միջափով կարողացա օգտակար լինել իմ ժողովրդին փոքր բաղադրատոմսով կիսվելով։ Առողջ եղեք։ Իսկապես շատ համեղ էր պատրաստել Խաչանուշ Հակոբյանը, իսկ մենք նույնպես հորդորում ենք և կոչ անում, սիրելի կանայք, տարին մեկ անգամ այցելեք մամոգրաֆիայի կենտրոն հետազոտվելու, դիմադրենք քաղցին միասին։